Սիրելի այրենակիցներ, հնչեցին որոշ կարծիքներ այս նախաձեռնության վերաբերյալ, կարծես նույնիսկ հնչեց հակադարձում, որ սա իշխանական ներկայացված օրակարգ է, իսկ ընդդիմությունը ինչու այլ օրակարգով հանդես չի եկել, եւ հարց է առաջանում, ի վերջո Հայաստանի Հանրապետության իշխանության նախաձեռնած օրակարգը այն պայմաններում, երբ հենց այս իշխանությունը երեք հայտարարում է, ըստ էության ամենաահագնացող երևույթի մասին, ամենա, կարելի ասել, բարձր հարթակից։ Եվ այդ պայմաններում խորհրդարանի արձագանքն է այսօր տեղական ինքնակառավարման մարմինների քննարկումը, սա իսկապես աբսուրդային է։ Այսինքն նույն հաջողությամբ իշխանության, այսինքն իշխանական խմբակցության արձագանքը երեկվա կառավարության նիստին հետևյալն է. Պետք է քննարկել թիմ հարցեր։ Հիմնավորումն էլ, որ հնչում է, փաստորեն մեղավորը դատարանն է, վարչական։ Այսինքն այդ պայմաններում իմ մոտ հարց է առաջանում, բայց մենք ինչի վարչական դատավարության օրենսգրքի փոփոխություն չենք քննարկում, որով օրինակ ստացվում է նման տեսակի վեճերը դատարանում կարող են լուծվել 10 օրյա ժամկետում։ Այսինքն ստացվում է արգելանքն է խնդիրը։ Բայց դուք լրիվ ուրիշ նախագիծ եք վերել, այստեղ ոչ մի դատարանի հետ առնչություն չունի, ու առհասարակ աբսուրդ է, որ մենք սա քննարկենք հիմա։ Մենք սա կարող ենք քննարկել 1 ամիս առաջ, 2 ամիս առաջ, 1 ամիս հետո, 2 ամիս հետո։ Այսօր Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ամենամեծ սպառնալիքի մասին է ազդարարվել կառավարության նիստում։ Մի հետարքիր բան ասեմ, ես կարծում եմ առաջինը չեմ, որ դա ասում եմ, բայց պատմությունը կրկնվելու որոշակի բնավորություն ունի, սովորություն ունի։ 92 թվականին, երբ Գերագույն խորհուրդը ընդունեց, թույլ տվեք ավարտեմ, 10 վայրկյան, ընդունեց պատմական որոշում, որով արձանագրվեց, որ որևէ իրավիճակում չի կարող քննարկվել մի փաստաթուղթ, որով Արցախը կարող է լինել Ադրբեջանի կազմում, որ բացառվում է, որ Արցախը երբևէ լինի Ադրբեջանի կազմում, նույնիսկ ԱԺ-ն, ԳԽ-ն բյուջեն չեր ընդունել։ Բյուջեն չեր ընդունել կարող։ Ավարտեք, անցավ 10 վայրկյանն էլ միջոցը։ Շնորհակալ եմ։